Վերջին որակներ, Ռուսաստանի նաև պատգամավորն էր, այստեղ նաև հիպատոսը, այսինքն ով եկել է, ով հարգում է մեզ եկել է, բայց պսակներ են ուղարկել և կառավարության կողմից, և Հանրապետության նախագահի կողմից, և Հանրապետության երկրորդ նախագահի կողմից. Դա չի նշանակում, որ Ես էլ դիսեմ եք նրանցած տարեն մենք նույն ձևի ճիշտացած ունենք, հա, նույն տարբեր երկրներից ներկայացուցիչներ, ես ոնց ունենք, ես ոնց ունենք։